Սա Վարդան Ղուկասյանի խնդիրը չէ։ Ես ընդհանրապես հիմա իմ ամբողջ ընտանիքի հետ մենք իրար հետ վիճված ենք։ Ոչ մեկը ինձ չէր ուզում, որ ես առաջադրեի իմ թեկնածու։ Իմ առաջինը, եղբայրս, տղաս, կինս, աղջիկներս, իմ մոտիկներս ինձ դեմ են եղել, որ ես առաջադրել եմ։ Դե իրանք ինձ ճանաչելով են 2007 թվականի կրակոցներ, բաներ, ասում են դու պիտի գնաս մինչև վերջ, մենք քեզ գիտենք, մենք քեզ կկորցնենք։ Մի խոսքով մինչև հիմա իմ տղաս շատ հարցերում աղբերս, մյուսները չեն մասնակցում շատ հարցերում ու գիշեր ցերեկ մենք իրար հետ այսպես վիճաբանությամբ։ Այսինքն վախենում են ձեզ կորցնեն այս ընտրությունից։ Դե հիմա մի կորցնել բան այդպես մի մտածի, կորցնել իմ Տերս Աստված է ինձ հետ։ Հետո որ ինձ մեկ-մեկ ասում են դե չեք վախենում, չեք վախենում, չեք վախենում, գիտեք ինչ, մի բան ասեմ ձեզ։ Դե հիմա արդեն մենք 65 տարեկանի մեջ ենք մտել։ Դե թող իրանք վախենան։ Հետո որ այնտեղ կան, էս է, արագ կաշկով կգնանք, այնպես կթռնի։ 70 տարին այս մատիս արագության չափ է։ Է որ եկան այնտեղ, ինչ պատասխան պիտի, այնքան չարություն են արել, որ ես հաստատ լավ տեղ կլինեմ։ Մեղայ Աստծո, էդ էլ մի քիչ հումորով է, բայց ես հաստատ լավ տեղ կլինեմ։ Հետի իրանք ինձնից վախենան, որ ես իրանց փրկեմ կամ չփրկեմ։ Թող այնտեղից վախենան, այս օբյեկտիվ եմ ասում։ Թող այնտեղի մասին մտածեն։ Այս ժամանակավոր կյանքը ինչ է, որ այդպես ամեն ինչ այրում են։ Ամեն ճշմարտություն այրում են, որ իրենք պետական վլաստը ձեռքերը լինի։ Ես օրինակ այդպես չեմ ապրում։